Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» հեռուստասերիալում իրադարձություններն էլ ավելի անակնկալ ու հետաքրքիր են դառնում։ Հեռուստադիտողներին սպասվում է հետաքրքիր անակնկալներ, քանի որ Սոսի և Լիլիթի որդին միանում է «Վերջին զանգը» սերիալին։ Այս նոր կերպարը կփոխի ոչ միայն ընտանիքի դինամիկան, այլև կբերի անսպասելի զարգացումներ։ Ինչ նոր հետևանքներ է իր հետ բերելու նոր հերոսի հայտնվելը։ Լիլիթը տարիներ շարունակ թաքցրել էր, որ ինքը և Սոսը որդի ունեն։ Հիմա, երբ նրանք վերադառնում են, այս լուրը փոխելու է բոլորի կյանքը։ Հենրիի և Աննայի ռեակցիաներն անխուսափելի են։ Արդյոք Աննան կկարողանա ընդունել այս իրադարձությունները։ Բագրատն արդեն աշխատում է Սոսի մոտ, բայց արդյոք նա հավատարիմ կմնա իր նոր շեֆին։ Մինչ շախունցների ընտանիքում թեր զարգացումներ են ընթանում, նոր սիրային պատմություն է ձևավորվում Մերիի և Արամի միջև։ Սակայն ամեն ինչ այդքան էլ հեշտ չի լինելու, քանի որ այստեղ ևս առաջանում է սիրային եռանկյունի։ Արամը Մերիին հանդիպել է շատ յուրահատուկ իրավիճակում, ինչպես և երբ շուտով կտեսնեք սերիալում։ Նա որոշում է քայլ անել դեպի Մերիին և նրան ծաղիկներով անակնկալ մատուցել, սակայն Մերիի եղբայրը Սեմը բացահայտորեն դեմ է այս հարաբերություններին։ Ինչու է Սեմը դեմ Մերիի և Արամի սիրուն։ Արամն ունի անցյալ, որը խանգարում է, թե Սեմը պարզապես չափազանց պաշտպանող է։ Եվ վերջապես, ինչ սպասել առաջիկա սերիալներում։ Սոսի վերադարձի ազդեցությունը ընտանիքի վրա, որը կզգա շախունցների ընտանիքը, և հակամարտությունն էլ ավելի կմեծանա։ Մերիի և Արամի սիրային պատմությունը հետաքրքիր զարգացումներ կունենա, որին կմիջամտի Սեմը։ Աննայի, Միքայելի, Հենդոյի արձագանքը նոր իրադարձություններին և Բագրատի դերը ո՞րն է այս սերիալում։ Արդյոք նա կշարունակի աշխատել Սոսի մոտ, թե նոր խաղեր կխաղա։ Ինչ եք կարծում, Արամն ու Մերին գեղեցիկ զույգ կլինեն, հատկապես, որ օրեր առաջ սոցիալական ցանցերում քննարկվում էր նոր սիրային զույգ Գոռ և Մերի, որն ավելի հավանական է և ինչ է պարզվելու շատ շուտով։ Այս և այլ շատ գաղտնիքներ միասին բացահայտելու համար միացեք մեր ալիքին։ Թողեք ձեր կարծիքը մեկնաբանություններ բաժնում։ Շատ շուտով սպասվում են նոր ու հետաքրքիր տեսանյութեր հեռուստասերիալի նկարահանումներից և նոր բացահայտումներ հեռուստասերիալից։ Նշենք, որ շատ շուտով վերադառնալու է նաև Սոսը, որը վերադառնում է ոչ թե Աննային վերադարձնելու, ինչպես նշում է հեռուստադիտողներից մեկը, այլ շախունցների ընտանիքից վրեժ լուծելու համար։ Սակայն այստեղ շախունցների մեղքն ավելի քիչ է, քան հենց Բագրատի, և հեռուստադիտողներին հետաքրքրում է մի հարց. ինչպես է ստացվել, որ Բագրատն ու Լիլիթը սկսել են համագործակցել, նույնիսկ Լիլիթն ամուսնացել է Սոսի հետ, երբ հենց Բագրատն է ստիպողաբար իր աղջկան տվել շախունցների ընտանիք։ Եվ ինչու պետք է շախունցները պատասխան տան Բագրատի սխալների համար։ Ավելին, շախունցների որդին Աննային ընդունել է հղի վիճակում։ Ճիշտ է, այնուհետև իրադարձություններն այլ կերպ են զարգացել։ Միքայելը նրա դստերը տվել է այլ ընտանիք մեծացնելու համար և խաբել է Աննային ու ասել, որ նրա դուստրը մահացել է, բայց դրանից Բագրատի մեղքերը չեն թեթևանում։ Ինչպես է սկսել համագործակցությունը Բագրատի և Սոսի միջև, և այստեղ ով է ում օգտագործում, և հետո ով է ում դավաճանելու, ցույց կտա ժամանակը։ Միքայելը կասկածներ ունի արդեն, որ Հալալը համագործակցում է Բագրատի հետ, սակայն այն դեռ թաքցնում է։ Հետաքրքիր է նաև, թե ով է հրդեհել բազմաղբյուրի դպրոցը։ Բնականաբար դա Հենրին չէ, և Անգելինայի հայրիկի ավագի համար անակնկալ է դառնում, որ ոստիկանությունում քննիչը նրան ասում է, որ Հենրին այդ շրջանում քաղաքում չի եղել, ավելին՝ երկրում չի եղել և այդ օրերին գտնվել է Թբիլիսիում։ Իհարկե, ավագը կհասկանա Անգելինայի ուրախության պատճառը, թե ինչու էր Անգելինան իրեն երջանիկ զգում հենց այն ժամանակ, երբ Հենրիից բաժանվել էր։ Բնականաբար շատ լավ կհասկանա, որ դրա միակ մեղավորն, այսպես ասած, հենց Հենրին էր, ով գնացել էր Անգելինայի հետևից։
Իսկ ով է հրդեհել բազմաղբյուրի դպրոցը, հեռուստադիտողները կարծում են, որ Սոսն է վրեժ լուծել կամ Բագրատը: Հավանաբար հենց Բագրատն էլ արել է այդ հրդեհը, որպեսզի կասկածները թեքվեն Հենրիի ուղղությամբ, սակայն որոշ բաներ հաշվի չի առել հենց Բագրատը: Այստեղ հետաքրքիր գաղտնիքներ կբացահայտվեն, որը չի վնասի շախունցների ընտանիքին, բայց հետաքրքիր գաղտնիքներ առաջ կգան: Ինչ եք կարծում, Միքայելին հաջողվե՞լ է Ֆրիդային երկրից դուրս հանել, թե՞ այս գաղտնիքն էլ շատ շուտով կբացահայտվի: Նշենք, որ կպարզվի, որ Ֆրիդան համագործակցում է Բագրատի հետ և հենց Բագրատի միջոցով այս գաղտնիքը ջրի երես դուրս կգա, որը մեծ վնաս կհասցնի շախունցների ողջ ընտանիքին: Աննան արդեն ունի կասկածներ, որ ինչ-որ բան թաքցնում են և ինչ-որ բան կա, որ չեն թողնում Հենրին ու Անգելինան միասին լինելու: Նա հաստատ քրքրելու է անցյալն ու բացահայտի: Իսկ գաղտնիքն ով է առաջինը իմանալու, կբացահայտենք րոպեներ անց: Մնացեք մեզ հետ, թողեք ձեր կարծիքները տեսանյութի մեկնաբանություններ բաժնում և իհարկե չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին: